Սուրո, էլի եմ կրկնում, քեզ ինչ որ մեկը ստիպել ա, որ այդ նկարն ուղարկես գաղութ։ Ինձ ոչ մեկ ոչ մի բան չի կարա ստիպի։ Բա այդ տան ապրանքներն ինչ ես տարել։ Պապ ջան, հազար անգամ ասեցի, տղեկը նեղության մեջ են։ Չի ասում նեղության մեջ են։ Նատայի նաուշնիկներն ինչ ես ուղարկել նեղության մեջ տղեկին։ Կամ իմ iPad-ը ինչ էին անում իրանք։ Կամ պապի ակարդիոնը։ Սաղ հեչ, լավ, Շողակաթի կյանքի օրագիր ինչ ես ուղարկել։ Մի րոպե արա։ Սևակ ջան, այդ նկարը ե՞րբ են բերելու։ Զանգել եմ, հեր ջան, այսօր կլինի։ Իսկ կլինի, գնաս ինքդ քո ոտով բերես։ Էս անհանգստությունից ոտիս թաթերի մատերը քրտնում ա։ Ես կգնամ։ Բերենք տեղդ։ Լավ, պապ ջան, գնամ ես գործի գլխին ելնեմ։ Լավ։ Ես էլ եմ գալիս։ Բերենք տեղդ։ Ավել ավա սրան տիրություն, արա։ Էսի դարել են հնդկական ջեպքիր կապիկներից, արա չես կարողանում կողքը մի բան տնես։ Արա ռեսքի վերցնում տանում ա։ Դի տեղը։ Շուխուր ես անում էլի։ Անծանոթ համարա։ Ալո։ Ալեքյան։ Հա։ Հետդ իտալացի Կաստելոն ա խոսում։ Մենք տեղյակ ենք հիմա իմ նկարը որտեղ ա։ Ու այդ թեմայով հետդ խոսելու բան ունենք։ Մի խոսքով 15 րոպեից կլինեմ ձեր բակում։ Եղավ։ Լիքը բան էի տեսել, բայց մաքուր հայերեն խոսացող իտալացի չէի տեսել։ Ո՞վ էր։ Նկարի տերը։ Ասում է, կես ժամից գալիս եմ նկարը տանեմ։ Լավ, արա հանգստացի, ինչ ես տակը տարել, արա։ Հորդ չգիտես, արա հորդ սաղ աշխարհն ա ճանաչում։ Ինձ Զեյթունցի Սամո են ասում, արա։ Խմոցել չես, որ ասեմ գլուխ ես գովում։ Արա եղել է ապր-չապր խոսած արա այսի։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդ ա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդ ա մեկը, մայր իշխանություն։ Մարդ ա մեկը, լրիվ հին ա մեկը, հարս ա մեկը, մեզ համբերություն։ Մարդ ա մեկը, անջատած ա խելքը, դարդ ա մեկը, իրար ա խառնում։ Մարդ ա մեկը, խորամանկ ա մեկը, մարդ ա մեկը, այ քեզ պատմություն։ Մարդ ա մեկը։ Ես իմ վրա եմ զարմանում, ոնց եմ մինչև հիմա այս ամեն ինչին դիմանում։ Բաց ա տան դռները։ Ախր գոնե սենց պահերին ինձ հասկացի էլի։ Քո մարդը որ տենց բաներ աներ, դուրդ կգար։ Իմ մարդը գյուղում հավաբունը բացեց ու սաղ հավերին նվիրեց հարևաններին։ 3 ամիս ձվին կակա էինք ասում։ Դե ասա Սուրոն հորն ա քաշել էլի։ Իմ հերը ամբողջ կյանքում աղա եղել, ի տարբերություն ուրիշի հերերի։ Այ Աստված ջան, խնդրում եմ ինձ տուն տուր, խնդրում եմ։ Նատա ջան, դժվարությունն էլ ա ընտանիքի համար։ Բա մարդիկ հենց սենց նեղ պահերին պետք ա իրար կողքի լինեն։ Բա հենց ա, սուրճ կխմես։ Դե հիմա սրան բացատրի, որ տան եղած չեղածը ուրիշներին տալը դժվարություն չի, դեբիլություն ա։ Կխմեմ, բալս։ Բայց զգուշ եղի, Սամվելը չբարկանա վրեդ, որ սենյակից դուրս ես եկել, ասել ա կանայք մնացեք սենյակում։ Ես ամեն ինչի մասին մտածել եմ ու վարկան բերել եմ հետս։ Ես էլ կխմեմ։ Այսօր օրգիշտի հետ չհասցրինք խմեինք։ Ինչի՞։ Քաղաքի կոֆեները վերջացել էին։ Ոչ, հայրը զանգեց կանչեց։ Արգիշտս էլ ծնող հարգել գիտի։ Դրա հերն էլ երբ տենում ա տեղ են գնում, զանգում կանչում։ Նադա, դու էլ ես խմում։ Չէ։ Դե հանգիստ եղեք էլի։ Սևակը էս հարցը կլուծի։ Ինչի ինքը սենց հարցեր ա լուծել։ Հենա երեկ պատմում էր, թե ոնց ա Ջենիֆեր Լոպեսի լոբի վզնոցը վազվրա տարել։ Էլ որ Երևանում գողացան։ Սևակը սա է։ Ուժեղը սա։ Ոնց էլ հավատում եք։ Էդ իտալացին է կավապը, ես իջա։ Յո, նա չէ, քեզ ուրո։ Ես դու քեզ լրիվ դրել ես Վան Կլոտ ժանդամի տեղը, մի հատ վերենգի տեղդ։ Գնացինք։ Սուրջան, դու մնա տունը, էլի աղբոր պես։ Մեկը գալու ես, ոչ մի բան չխոսաս։ Երկուսդ էլ վերենգեք տեղներդ։ Ես հետ ու դարը կվեգալեմ իմ վրա։ Պապ ջան, մոռացար один за всех и все за одного։ Ես գալիս եմ։ Իա։ Լարի պապան քեզ մի հատ գրգի։ Չէ, ստոպ հլը։ Արա նենց ասում, ես գալիս եմ, ոնց որ էս բորշը ես եմ եփել։ Հələ մի հատ դերենգի տեղդ։ Չի կարող ես բորշը ես եմ եփել։ Ձենդ։ Ո՞ւր եք գնում։ Փղիկս։ Գայան։ Գայան, հիշի։ Ինչ էր որ ինձ հետ կատարվի, հիշի, որ ես քեզ սիրել եմ առաջին հայացքից։ Ես քեզ սիրել եմ պլատոնական սիրով։ Ես քեզ սիրել եմ առանց սահմանների, Գայան։ Այ փղիկս, այ մի հատ կբացատրեք ինչ ա կատարվում։ Գայան, մենակ քեզ եմ ասում։ Այդ նկարի տերն ա եկել։ Բանից պարզվում ա իտալացի մաֆիոզ ա։ Վայ, վայ, տունս քանդվեց։ Զանգեմ Արգիշտն էլ գա։ Չէ, բալես, իմ նման երբեք կողքի տղամարդուն պրոբլեմի մեջ չգցես։ Օխ, Գայան։ Բա Սևակը ո՞ւր ա։ Սևակը գնացել ա նկարի հետևից։ Կարոտել ես։ Լավ։ Ես գնացի։ Պապային ճամփա տվեք։ Արա, հերի սուրա, արա, գնաց հեսա էլի ինքն իրա ոտից խփելու։ Ուշադիր ինձ լսեք։ Հենց սիլոս թեքեցի, միանգամից վրա եք տալիս ու զղկում եք, եղավ։ Ես էլ արձակվեմ, պապ։ Չէ, դու մեր հետ կգաս, բայց չես առաջանա։ Կգաս, բայց ես դռան մոտ կսպասես։ Լավ։ Սուրոն ի՞նչ ա պանձեցի դռան մոտ սպասում է։ Արա Նավսակի կարող ա ուժներս չերիկի, նահանջեք էլի, թող դռան մոտ լինի, դուռը միշտ բաց պահի։ Էն ասա քար դնենք Սուրոյի փոխարեն դռան տակ էլի։ Հեռը։ Պապ ջան, արի կռիվ չսարքենք էլի։ Հենց այդ մարդը գա նորմալ կասենք, որ Սևակը նկարը բերելու ա, կվերցնի կգնա։ Հետս խոսալուց նորմալ մարդավարի տպավորություն թողեց։ Ահա։ Կուտը կտան, կտանեն ու ոտը հորից կպոկեն։ Տորոկո էս մարդը արա։ Օրա, քիչ խոսա, դուռը բաց մտի։ Անցի արա։ Դու անցի։ Անցի արա։ Դու անցի։ Անցի արա չասի։ Արի։ Ոտով Արի, հա, արի։ Մենք պետք ա պատրաստ լինենք։ Կարող ա պետք լինի ամեն վայրկյան վազենք ներքև։ Հորս բան եղավ։ Իրինա Շեյքից կվերածվեմ Խարեբ Նուրմագամեդովի։ Հանգիստ տեղի, ոչ մի բան էլ չի լինի, Խարեբ ջան։ Ճիշտ է ասում մաման Գայան ծյոծյան։ Մենք պետք է ամեն ինչի պատրաստ լինենք։ Կինը պետք է հեռուն տեսնի։ Թամարիկ ջան, սենց նայում եմ քեզ ու մտածում եմ, ախր դու ինչի բժշկականի փոխարեն թատերական չընդունվեցիր, հը։ Բա դու ինչի բարձրագույն չսովորեցիր, հն։ Աղջիկ ջան, ես ժող եմ սովորել։ Հա։ Բա, ինչի չես ավարտել։ Որովհետև ամուսնացա ու վերջին տարվա վարձը իրանք պիտի տային։ Էլի ես մեղավոր դուրս եկա։ Մոռացել ա, որ 8-րդ դասարանի կրթությամբ ա եկել էս տուն։ Ինչ խոսես արա։ Կիսուրիս հետ պոլիկլինիկա եմ գնում։ Ձենդ։ Սամուել։ Արա, էս մեր վաշտի սպագետին չի։ Եթե պապան ա սրան հայերեն խոսալ սովորացրել, ուրեմն էս Կաստելոն 100% Թմկաբերդի առում ա, անգիր արտասանում ա։ Արեք, ես մի հատ հոպարին բարև եք արա։ Տղեքս են, հա։ Բարև Կաստելո հոպար։ Արա, դու էլ դուռը թող արի բարևի։ Հոп, հոп, դիտեղը, դիտեղը։ Գիտեք չէ՞, Գերմանիայում իրար հետ ենք ծառայել։ Ես տանկի հրամանատարն էի, ինքն էլ մեխանիկ վարորդն էր։ Ղազար Վասիլ լիցքավորող։ Ղազախ, ղազախ։ Գիտեք չէ՞, ես այսպես հայերեն խոսալ սովորացել։ Էս ո՞ւմ ա փաթաթվել Սամվելը։ Մամա, ոնց որ էն իտալացին ա։ Էս իրա բանակի ընկերն ա, Սպագետին։ Ոնց ճանաչեցիք, Գայան ծյոծյա։ Բալես, տղամարդը 2 տարի ծառայում ա, բայց ամբողջ կյանքը բանակից ա խոսում, արդեն դեմքերը անգիր գիտեմ։ Ճիշտ է ասում, գիտես, Սուրոն ամբողջ օրը Կիրովականի չաստից ա խոսում, արդեն անգիր գիտեմ Կամբատ Ռոմիկին ու շտաբի պետ Դալակյանին։ Իսկ Սևակը չի ծառայել, չէ՞։ Սևակը այդ ժամանակ մոտիկը լավ չէր տեսնում։ Հա, հետո ինքը իրան դզվեց։ Բայց ոնց որ լավ չի դզվել։ Մարտը 1-ը։ Այ սպագետի ջան, եկե հասել ես դռանս մոտ։ Բա մի հատ չբարձրանանք իմ օջախ։ Համ էլ կարոտներս կառնենք, այ ցավդ բան։ Սամուելյան, ես քեզ շատ կարոտել, բայց նկարի հարցը պետք է լուծենք։ Այ ախպեր, նկարի հարցը լուծած ա, հեսա Սևոս կբերի այդ նկարը, վայ։ Բայց Ստոպ! Էլ ոչ մի խոսք։ Հեսա կբարձրանանք վերև։ Գանս մի հատ տնավարի սեղան գցի, մի-մի բաժակ էլ բան կխմենք։ Սպագետի ջան։ Արա, մեր հետ ինչ ա սարքե։ Սպագետի։ Ինչ։ Սպագետի, լուրջ եմ ասում։ Սպագետ։ Ես ինչ ես անում, է։ Հիմա գնում ես գյուղ։ Վարուժին ասում ես մի հատ խոզամորթուն, վերցնում բերում ես։ Դու էլ գնա խանութ, առևտուր արա, բարձրացի վերև։ Էս Սիրանի խանութ, ուրիշ խանութ չգնաս։ Ինչ բերեմ, սպագետի։ Անցի։ Այ տղա, էդ հերդ, էդ ում էր տենց փաթաթվել։ Հեչ, դրսի ընկերն ա։ Սիրան, տամ երկու բան էլ եմ վերցնում, փողը հետո կիջացնեմ, էլի։ Լսի, այ տղա, երկու հատ նիսյայ տետր ունեմ։ Մեկը էս շենքի բոլոր բնակիչների համար ա, մեկն էլ ձեր ընտանիքի։ Մեր ընտանիքից քեզ ո՞վ ա պարտք, այ կնիկ։ Վայ, էդ որ Սուրոն ամբողջ օրը գալիս ա խանութիցս կրում բերում ա ձեր տուն, կարող ա ինքը մենակ ա ուտում։ Այ Սիրանտա, էդ մեր զարգացման կենտրոնի երեխեքի համար ա։ Փողն էլ անձամբ բերում տալիս եմ քեզ։ Դրա մասին չի խոսքը։ Սրա մասին ա։ Միս ինչ։ Առ, կարդա։ Սուրիկ երրորդ հարկ։ 13 հատ տուշոնկա, 11 բանկա գարուղ, 5 մեշոկ կարտոշկա։ 5 մեշոկ կարտոշկեն ո՞ւմ ա տվել։ 13 հատ սառացրած հավ, 32 հատ էկլեր։ Ո՞վ Սուրո։ Ինչ եղավ քեզ։ Սրա պարտքը ինչքան ա։ 217 000 դրամ։ Ասա այսօր բերի փակի, թե չէ շենքով մեկ խայտառակ կանեմ։ Շենքով մեկ խայտառակ կանեմ, մի անգամից խայտառականով ես։ Նոր էջից էլ ես պարտք կգնի։ Οκ, Բագետյան։ Էս իմ օջախն ա, այ սենց սիրուն, սենց մի հարկ էլ ներքևը կա։ Էս էլ Բարև ձեզ, բարով եք եկել, համեցեք։ Ciao a te։ Ես իտալերեն հասկանում եմ։ Լավ է։ Հա, ասեց ոտքս խերով լինի ձեր օջախում։ Չէ, չէ, մամ ջան, բարևում էր։ Ciao, sono Շողակաթ, la figlia de Samvel։ Էդ ի՞նչ ասեցիր։ Բարևեցի, ասեցի, որ Սամվելի աղջիկն եմ, անունս էլ Շողակաթ է։ Ես հայերեն հասկանում եմ, Սամուելն է ինձ սովորեցրել։ Սպագետյան, նայ, էս իմ հարսիկն ա, Նատալին։ Բարև ձեզ, ձյաձ Սպագետի, բարև ձեզ։ Էն գեղեցկուհին էլ իմ աղբոր Բալեն ա, մեր տանն ա մնում ու հույս ունեմ մեր տանն էլ մնալու է։ Sono molto felice։ Ինչ։ Իբրև իտալերեն գիտի, էլի։ Ասացիր նկարը երբ կբերեն, Սամուել ջան։ Այ Սպագետի ջան, հանգիստ եղի, էդ նկարը ապահով Ձեռքերում ա։ Համեցեք, Արա, էս ինչ են արել էս նկարը։ 217 000։ Ո՞նց է Սուրոն այդքան ապրանք վերցրել, ուղարկել ու մենք չենք նկատել։ Չգիտեմ։ Բայց եթե մենք այսօր այդ Սիրանի փողը չտվեցինք, ամբողջ աշխարհով խայտառակ անելու մեզ։ Իսկ դու Սուրոյի հետ խոսացել ես։ Հա, խոսել եմ։ Ասում է, այդ քո պրոբլեմը չի, ապեր։ Պապա։ Պապան ասում է, Սևակը ինչ եղավ։ Պապան օրինի ասա։ Հեսա զանգեմ, պապ, մի րոպե։ Սևո ջան, ո՞ւր ես, բոլորս քեզ ենք սպասում։ Էն իտալացին էլ աստեղ։ Իտալացին ո՞վ ա։ Ոնց, նկարի տերը։ Ամենախնդալուն գիտես որն ա, Սևո, որ պապայի ընկերն ա։ Ավելի վատ, որ պապայի ընկերն ա, որտեվ նկարի վրա ինչ ասես խզբզել են։ Մի քիչ ժամանակ ձգեք, տենամ ինչ եմ անում։ Ինչ ա եղել, Հայկ։ Ասում ա, նկարը խզբզած ա։ Բա հիմա ինչ ենք անելու։ Լավ։ Բագաժը կորցրած մեծ կնոջ դեմք մի ընդունի։ Զանգի Սևակին, ասա թող նկարը հետը բերի։ Ես կվերականգնեմ այդ նկարը, ինչ պետք է կանեմ։ Զանգի։ Նենց ա կարանք փորձենք։ Մեկը կորցրելու բան չունենք։ Լավ, ասեք ինչ ա խանութից պետք, գնամ արագ բերեմ։ Ասեմ, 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 այ։ Սամուել ջան, հիշում ես, որ չաստից փախար եկար Երևան Գայանեն տեսնելու։ Բայց մենք այդ ժամանակ ծանոթ էինք։ Հե, այ Սպագիս ջան, տունս կռիվ է սկսել։ Էդի Գայանը չէր, էդի մեր դասանի Սոֆիկն էր։ Սկյուզա Գայանե ջան։ Ոչինչ, հանգիստ եղեք։ Գայանը իրա գինը գիտի։ Ոչ մի կին այդքան չկա, որ Գայանը խանդի։ Գայանս է։ Դե որ տենց ա ինձ մի բաժակ ջուր ու ծի տաս։ Սոֆիկոյիդ ասա, թող ինքը տա ջուրը։ Նոր աղա գիտես, չէ՞։ Իրանք Սոֆիկոյին սենց քիչ։ Սամուել ջան, ինձ արդեն նկարի համար Սիցիլիայից գրում են։ Ժամանակ չունեմ։ Ամարդ գրի, ասամ, մի ժամից այդ նկարը կլինի տեղ։ Ադե նստած ենք, խոսում ենք, հիշում ենք, այ Սպագետի ջան։ Ամա դիրենք ով էլի այդ հեռախոս, այդ հեռախոսը դիրենք ով։ Հիշում ես, չէ՞, է որ հələ նոր ծանոթացել ենք իրար, լավ չենք, սենց ձեռոբոտով ենք խոսում։ Սիրան տոտա, ինձ թաց անձեռոցիկ ռեդին մեկ էլ ացիտոն տվեք, էլի։ Էդ ուզում ես ճակատագիրը ջնջել։ Ոյ, դե Սիրան տյոտյա, հիմա կատակելու ժամանակ չկա։ Խնդրում եմ, շուտ տվեք, էլի։ Հա, հա, հիմա։ Թամարիկ ջան, մի բան հարցնեմ, ձեր գյուղում հողի քառակուսին ինչ արժի։ 30 դոլար, ինչի՞։ Ոյ, շատ թանկ ես ասում։ Հենա, Սևակը 10 դոլարով առաջարկում ա։ Ուզում եմ առնեմ դաչա սարքեմ։ Այ քեզ բան։ Լավ, տվեք, մերսի շատ։ Պարզ ա։ Սևոն հասնում ա։ Շողակաթ, մեր վերջին հույսը դու ես։ Հաստատ կարաս, չէ՞, մի բան անես։ Դուխդ մի գցի։ Դու Արտուր Ալեքսանյանի դեմ կռվող ուզբեկ չես, կանեմ ասեց։ Դե դու մնաս տեղ։ Նատա, արի գնանք զալ, մի քիչ ժամանակ ձգենք գոնե։ Արի, արի։ Թարսը է, Սուրոս գոնե տանը լիներ, էդ իտալացուն կզբաղեցներ։ Ախպեր, գոհ ենք։ Հենա սաղ ընտանիքին նեցած զբաղացած չենք կարող տակից դուրս գանք։ Ճիշտ ես ասում։ Մարտը մեկը։ Այդ ռուս օֆիցերը, որ մոտեցավ մեզ, ինձ ու Սպագետին, դե ուզում էր բռնել էլի, մենք սենց էքսով նայենք իրար, սենց գլխով արինք ու թռանք գետը։ Հա, ու սկսեցինք լողանալ, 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 ու սենց մի 15 րոպե այդպես լողացինք, ասինք մի պա կանգնենք, տենանք ուր ենք հասել։ Արա բանից պարզվեց նույն տեղում ենք, գիտեք խի, որովհետև գետին հոսանքին հակառակ ենք լողալ։ Հիշում ես, չէ՞։ Չէ։ Հիշում եմ, գիտես, չէ՞։ Հավեստություն անում ես, հիշում։ Ահա, էս էլ Սուրոս եկավ։ Նկարը բերեցին։ Չէ, էսի մեծս ա։ Սուրո ջան, միսը բերեցիք։ Ինչ միս։ Արա քեզ չասի գնա գյուղ Վարուժին ասա խոզը որդի վեկալ բեր։ Ա, գնացի, ասեցի, մորթեց, վեկալը բերեցի։ Բարի հաջողում ձեզ։ Սամ ջան, Սուրոն ասեց վրաս կանչել ես։ Ինչ կա, ինչ ա եղել, հա, ախպերս։ Մամա ջան, խոզի տեղը Վարուժին ա բերել։ Վայ Սուրո։ Հայկ։ Հա, Սևո, բերեցիր նկարը։ Հա, ստեղ եմ, դռան դիմացը կանգնած եմ։ Ո՞վ կա ներսում։ Տնեցիք են իտալացու հետ, Սուրոն էլ նոր եկավ։ Զգուշ մտի ներս, մարդ չտենա հանկարծ։ Սպասի, սա Թամարիկին ասեմ գա դուռը բացի։ Լավ։ Մի հատ ինձ կասես Սիրանի պարտքերը ինչու ես փակելու։ Հա? Իբր վաղն էլ 30 ամյակս ա։ Շնորհակալ եմ քեզ նվերի համար, սուրիկ տղա։ Ինչ ամ ես պահում, ոնց որ ինձ փախցնելուց լինես։ Ժամանակն է հիմա։ Բերեցի։ Հա, հանգիստ եղի, մարդ չի տեսել։ Հասցրել եմ ներս մտնել։ Հայկ, հիշի, ինձ պարտքիս։ Հարց չկա։ Լստե նայի։ Ինչա։ Դա Վինչի ջան, կյանքում կպատկերացնեի, որ մի օր նկարիդ վրա գրած ա լինելու երրորդ մասի Հարութիկ մնաց 3 ամիս։ Լավ, հանգստացեք, դե ասեցի կանեմ։ Շող ջան, դու տես Թամարիկ հետ ինչ ես անում, ես գնում եմ պապայինց մոտ։ Հա, հա, հանգիստ գնա։ Ո՛ր Սուրո, Սուրո, բացի կաբելի վրով անցանք։ Լավ, այդ Կաստելոն չտեսավ նկարը։ Բան չասեց։ Դե ասեց, ասեցի մի 20 րոպեից կլինի։ Նենց որ ժամանակ ունենք, Շողո, խնդրում եմ արագացրու։ Էй, պարոններ, ականջ արեք, թափառական աշուղից, սիրուն տիկնայք, ջահել եղեք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչ օրից, հերթով գալիս, անց ենք կենում, էս անցավոր աշխարհից։ Շատ ախպերներ, շատ։ Սամվել ջան, իսկ հիշում ես, աջին աջին, դուռը բացին։ Մի հատ սպագետի։ Տունը կնիկ արմատ կա, եվ։ Շփոթված ես, բայց ինչ արած, համբերել է պե։ Այ հիմա դու համբերի։ Էդի մի երկու ժամից կերգես, էլի։ Երկու ժամից Նատայից ծննդյան։ Նատա ջան։ Չէ, երկու ժամից։ Հա, հա։ Սամուել ջան, ինձ նորից են գրում Սիցիլիայից։ Ապեր, այդ նկարը ինչ եղավ։ Ես դրանց ձեռքից չեմ կարող ձեզ ազատել։ Ինձ ասացին, որ նկարը տարածքում է։ 10 րոպեից կլինի։ 10 րոպե, լսիր է։ Սպագետի ջան, ասում ես, դուք տանը քանի երեխա եք։ Մարտը 1-ը։ Հա, Շող, մի բան ստացվում է։ Հա, հա, ստացվում է։ Սևակ, Սիրան տոտային հետ ինչ հող ես ծախում։ Բնաշենից ինչ թարշ ժամանակ ես հարցեր տալիս, հա դու պանեխիդա եկած լրագրող չես։ Վերջ, պատրաստ է։ Թե կինոյենք։ Վայ մամա ջան։ Ձեռա առնում։ Էս ինչ ես արել, Շող։ Հա, ինչ եմ արել։ Շատ սիրուն ա։ Աչքերը նայ, կոնտուրը նայ, ջահել օծրելով։ Խնդրում եմ, ասա թող սուս մնա։ Բայց քեզ ով ասել, որ ջահել ասնես։ Ա դու լրիվ Սուրոյի աղջիկ տեսակն ես։ Սևակ։ Հա դե քուրս։ Երեշ խելքն ասա, որ մենք էս մորգի գրիմյորին բան ենք վստահում։ Բայ մը ինչ ենք անել։ Չգիտեմ, ինչ պիտի անենք։ Սենց դեպքերում մի հատ կիսուրական արտահայտություն պիտի անեմ։ Ավելի լավ ա դառը ճշմարտությունը, քան քաղցր սուտը։ Սպագետի ջան, հիշում ես, այն մեկը։ Իա, այնա Սևակսին եկավ։ Այնա նկարն է բերել, ասում է, չէ բերել։ Դու նկարես մարդու։ Իրականում, ձյաձ Կաստելո, այս նկարը մենք փչացրել ենք, բայց խոսք եմ տալիս, որ կվերականգնենք։ Ինչ անում եք։ Սպագետի ջան, միգուցե պետք դե բոլորս էլ ջահել ենք եղել, բոլորս էլ մեր սխալները ունենք, քեզ կը Իրականում այս նկարը կեղծ էր։ Բայց այս չիպը Հայաստան հասցնելու համար մենք օգտագործել էինք Հայկի ընկերոջը, որը կարծել էր, թե նկարը իրական է և որոշել էր ինձ խաբելով վաճառել։ Ոնց որ հինգերորդով հղի հարս լինեմ, չգիտեմ ուրախանամ, թե լացեմ։ Իրականում սա իմ գալիք 30-ամյակի ամենամեծ նվերն էր։ Նատա ջան, այս փողը վերցրու, Օպարի կողմից քեզ նվեր կառնես բալես։ Այ ապրես, Սպագետի ջան, լսի, մի հատ էլ իմ կողմից տուր, վաղը հետ կտամ, էլի։ Վերցրա, Նատա ջան, առ։ Շնորհակալ եմ, Սպագետի ջան, ապրես, ցավոտ տոնեմ, այդպես ինձ մեր սիրտն է տանում։ Արա, ինչ ես նստել, Օպարին պաչի։ Էսի Նատայիս ամուսինն ա։ Հոպս, քեզ մի րոպեով կարելի, հա։ Ես ունեմ Անգլիա ընկեր ունեմ։ Իրանք տենց արտադրամասում են Անգլիայում։ Մարտը 1-ը։ Հա։ Քեզ թվում է քո նման ապուշի տես թանկանոց նկար պտի տան, որ տաներ դու էլ ծախեր, հա։ Արա ուղղակի բախտդ բերել ա, որ հորդ աշխարհն ա ճանաչում, արա։ Ադե մեր գյուղում լավ ա, էլի, տենց բաներ չկա։ Սամ ջան, ինձ երբ ես հետ ուղարկելու, արդեն ուշ ա։ Արա դու չասիր երկու օրից պտի ստենդ դնեն։ Է, հա։ Հա, ջան։ Այսօր մնաս, վաղ իմ ձեռով քեզ կտանեմ հիվանդանոց։ Ես այդ տեղերը սաղ գիտեմ։ 42 հատ ստենդ ունեմ վրես։ Բայց Վարուժը որտեղ ա քնելու։ Հայկի հետ։ Այսինքն, լեժանկի։ Չէ։ Վարուժը կքնի լեժանկին, դու գետնին։ Ժողովուրդ, 20 րոպեից Նատայի ծնունդն ա։ Ես տորթ եմ պատվիրել, որ շնորհավորենք։ Ճիշտ ա ասում։ Բա նվեր։ Եկեք բան անենք, մոբայլ սենթրից ժամացույց առնենք։ Հələ էս ժամին ժամացույց որտեղից ճարել։ Թող այդ սպագետիի նվիրած գումարով առնի։ Հա օնլայն ապառիկ կարանք գրվենք։ Ես հարկադիր ունեմ։ Իմ պասպորտի ժամկետը լրացել է։ Ճիշտ ասած, ես էլ պասպորտ չունեմ։ Մաման շալվարից գրպանը գցել ա լվացքի մեքենան։ Ես պասպորտ ունեմ։ Համ էլ ձևերը կսովորեմ։ Լավ։ Ուր ա պասպորտը։ Հեսա ես տանը։ 57, 58, 59, 60։ Կյանքս, ծնունդը շնորհավոր։ Քեզ ինչ նվիրեմ։ Այ Սուրո, այս սպագետի ձյաձյայի տված փողը վերցրու, կտանես Սիրանի պարտքը կփակես, ամոթ ա, խայտառակ չլինենք։ Իսկ ինչ վերաբերվում ա իմ նվերին, դու գիտես, որը կլինի իմ համար ամենամեծ նվերը, Սուրո, որ մենք գոնե էս տարի առանձնանանք։ Մենակ չասես, ապրում ենք էլի։ Ապրում ենք էլի։ Մարտը 1-ը։ Է, վերցրեք, երեխեք ջան, կանջա վերցրեք։ Էս բաժակն ումն էր։ Նատալի Սուրոն ուր ա։ Հասկացա։ Սուրո! Սա կյանքը դեմը տա կանես, արի ստեղ։ Լավ անցավ բալես։ 3 ժամ ա զուգարանում եմ Վարուժը։ Ահա, հալու Վարուժը երկար ա մնալու։ Որտեղ էս մարդ կյանքում առաջի անգամ նստով է ունի տասատեսը։ Լավ, ինչ եմ ուզում ասել, բալես, ծանր շնորհավոր։ Ամենակարևորը ուզում եմ ասել, որ մենք քեզ շատ սիրում ենք, շատ հարգում ենք ու մի բան եմ ուզում ցանկանալ, որ բոլորով միասին այսպես այս տան մեջ ապրենք հաշտ ու համերաշխ։ Ծանր շնորհավոր։ Շնորհավոր։ Ներողություն եկա։ Ալո։ Այ։ Սմարթոնով ա զանգում էս ժամին։ Արկադիրից կլինի։ Նատալիա, էս որոշել ես ծնունդդ մենակ-մենակ նշես, հա։ Մամ ջան, բայց մենակ չեմ։ Ես ու ամուսինս ենք ու որոշել ենք ռեստորան գնանք, բայց ինչ կա դրա մեջ։ Չէ, բան չասեցի։ Ուղղակի կարա իջնեի երկու հատ հավ առնեի, դնեի դուխովկեն, միասին նշեինք, էլի։ Լավ էլի, խնդրում եմ, ինքան եք խոսելու մի վատ բան լինելու է։ Ծնունդս ա էլի։ Էդ վատ բան արդեն եղավ։ Հա։ Ինչ է։ Այս նրա ասած վատ բանը եղավ։ Ինչ ա։ Հա։ Զոքանչս։ Ինչ։ Այսինքն մեր հետ։ Հա։ Իմ երեխեքի տատը։ Ինչ ա եղել, Սամվել։ Ախպորդ մերը։ Հա։ Գնաց։ Գնաց։ Բյուրական եղբորս մոտ։ Դրախտ։ Մշտական։ Վախ մերս, վախ մերս։ Երազ էի տեսել, Սամվել, երազումս մաման մնացել էր ջրաշխարհի սև տրուպի մեջ։ Այ ինչ եք նստել, եկեք մորը ցավակցեք։